Միանշանակ հիմա փորձեմ հաճիշտ ներկայացնել, այստեղ հավաքված են գործարներ, ովքեր զբաղվում են նաև ավտոմեքենաների ներգրմամբ Հայաստան, մասնավորապես Միացյալ Նահանգներից, աճուրդներից մեքենաներ գնելով եւ Հայաստան տեղափոխելով, հայտնի է, որ դրսից ներգրված ավտոմեքենաների արժեքները շատ ավելի ձեռնտու են, քան այստեղ շուկայական իրական գործող արժեքները, եւ այդպես պատճառով բազմաթիվ են մեր հայրենակիցները, ովքեր ցանկանում են 3 ամիս սպասել մոտավորապես, բայց ունենալ լավ մեքենա, ավելի էժան մեքենա. Ինչն է խնդիրը? Մեր նմանակերությունները նախնական պայմանագիր են կնքում հաճախորդների հետ, ուր փաստացի արձանագրվում է նաև վաճառքի գինը համաձայն գործող օրենքների, համաձայն գործող կարգերի եւ հարկերի, եւ ամեն բան արվում է, ինչպես ասում են, սպիտակ դաշտում, որովե գաղտնի բան չկա, եւ այն գները, որոնցով այդ մեքենաները մի քիչ ավելի ժողովրդական լեզվով ասեմ դուրս են գալիս աճուրդներից, պարզտեսում են նաեւ մեր պետիեկամուտների կոմիտեում, եւ մեքենաների մաքսաձեռնություններն էլ բնականաբար այդ թվով է կատարվում, եւ մեքենա ներկրող ու վաճառողը ինքնստինքյան ինքն է որոշում իր եկամտի չափը։ Մինչ օրս համոզված եմ, ոչ միայն մեր ընկերությունը, ես հանդիսանում եմ American Global Group միջազգային բեռնափոխադրող ընկերության հիմնադիրը, նաև մյուս ընկերությունները, մեծ եկամուտները այս գործից չեն ակնկալել, որովհետև այս ամենը դիտվում է մեծածախի սահմաններում, եւ ամեն մի մեքենայի մեջ նույնիսկ կախված, նույնիսկ չկախված մեքենայի արժեքից ունենում ենք շատ փոքր եկամուտ։ Հիմա անցաչափած նոյեմբերի 16-ին Հայոց խորհրդանը երկրորդ ընթերցմամբ ընդունեց օրենք հարկային օրենսգրքում փոփոխությունների եւ լրացումներ կատարելու մասին, որով ուշադրություն արտադրվում է մեր նման ընկերություններին ունենալ նվազագույնը 20% եկամուտ, եւ բնականաբար հարկեր է տալ այդ 20%-ից։ Հավատացնում եմ ձեզ, որևէ գործարք ամենայն դեպս վերջին 10 տարվային գործը ցույց է տալիս, չի եղել, որ տնտեսվարողը ունենա մեկ մեքենայի իրացումից, գործարքից 20% եկամուտ։ Օրինակ, թող օրինակս վերեմ տոնածառի վրա, հա, տոնածառ ներկրողը կարող է տոնածառը բերել Արտյոմ Մամանովի դրամը, այդ օրինակը վերեցի, վերել 10 դրամով, վաճառել 11 դրամով, որևէ մեկը իրավունք չունի այն պարտադրելու, որ դու պիտի անպայման 12-ով վաճառես։ Հիմա նույն բանը մեքենաների հետ է կապված, եւ օրենքի փոփոխություններում հատուկ նշված է, որ ի տարբերություն պաշտոնական դիլերներ կամ դիստրիբյուտերներ համարվողների, մենք պիտի պարտադիր այդ 1-2 գործակիցը կիրառենք։ Այսինքն, իհարկե ֆիրմաների անուններ չեմ ուզի նշել, բայց ինչ-ինչ մագնիսի մեքենա ներկրող օֆիցիալ դիստրիբյուտորը կարող է ունենալ, չգիտեմ, 1% եկամուտ, մեզ պարտադրում են անպայման ունենալ 20% եկամուտ, եւ հարկերը ավելացված արժեքի հարկի տարբերության մասով, շահույթ հարկի չափով, որը 18% է կազմում, վճարել այդ հավելյալ 20% եկամուտից։ Եվ ամենատարօրինակն այն է, որ օրենքը կիրառվելու է դեկտեմբերի 1-ից, այն պարագայում, որ մեկ մեքենա գնելը Միացյալ Նահանգներից Հայաստան բերելը տևում է առնվազն 3 ամիս, այսինքն մենք ունենք նախնական կնքված պայմանագրեր, ուր փաստացի արձանագրված է նաև արդեն վաճառքի գինը եւ մեր նման ընկերությունների եկամուտը, մեզ պարտադրում են կամ հաճախորդին ասել, որ դու պիտի այս մեքենան գնես պայմանական, ասենք ոչ թե 10 դրամով, այլ 12 դրամով անպայման, կամ մենք ես վաճառում ենք միևնույն է 10.2 դրամով, բայց մեր նման ընկերությունը այն հավելյալ 20% եկամուտները պիտի տա հարկման դաշտ, այսինքն ելեմ ասում ավելացված արժեքի հարկի տարբերություն, այդտեղ շատ նրբություններ կան, ֆինանսիստները ավելի լավ կբացատրեն ձեզ, ու նաև այդ հավելյալ 20%-ից 18% շահույթ հարկ։ Սա ներդրություն, սա փաստացի մեծ դժվարությունների առջև է կանգնեցնելու այս ընկերություններին, ընկերություններ, որոնք հարյուրներով են Հայաստանում օֆիցիալ դաշտում աշխատողները, եւ որոնցից առնվազն գոնե ինձ տեղյակ է, որ 6 տասնյակը 2022 թվականի Հայաստանի Հանրապետության խոշոր հարկ վճարողների լավագույն
1000-ի ցանկում էին, այսինքն ընկերությունները, ովքեր իրենց աշխատանքով բյուջեի մեծ հսկայական գումարներ են վճարում, որոնք բնական է դառնում են կենսաթոշակառուների համար ապրելու միջոց, դպրոց փայլու միջոց, մանկապարտեզ, բանակ եւ այլն։ Նախապես ես ծրագրի ես փոփոխության մասին տեղեկացված եղել եք, թե ոչ ձեր ժամանակ տրվել է, թե ոչ, եւ նաեւ ձեր պահանջը ներկայացրեք, հա, ինչ է պահանջը։ Մեր պահանջը նախ համաձայն Հայաստանի մայր օրենքի, համաձայն սահմանադրության օրենքի առջև բոլորն են հավասար, խտրականությունը դիստրիբյուտոր, դիլեր հանդիսացողների եւ չհանդիսացողների միջեւ չդրվի, թող ցանկացած գործարարը ինքը որոշի իր եկամտի չափը, այսինքն եթե աշխատում ես այս կանոններով եւ օրինավոր հարկերը վճարում ես, նշանակում է դու քո ընկերությունը կարողանում ես պահել եւ բազմաթիվ աշխատատեղերով մարդկանց ապահովել։ Երկրորդը, առնվազն սահմանել 6 ամսյա ժամկետ, որովհետեւ դեկտեմբերի 1-ից հետո կատարված ցանկացած գործարք, երբ փոխադրամիջոցը, ավտոմեքենան, տրանսպորտային միջոցը ստանում է պետական գրացում, պարտադիր պիտի հարգվի նոր կանոններով, սա անընդունելի է, պարզապես կրախի առաջ ենք մենք կանգնում, կրկնում եմ, գոնե 6 ամսյա ժամկետ, եւ իհարկե թողեք թող մարդիկ աշխատեն, թող բիզնեսը, մանր եւ միջին բիզնեսը թող որևէ խոչընդոտներ չունենա, ինքը որոշի ինչպես աշխատի։ Իհարկե մի կարևոր բան եմ ուզում նշել, երբեմն ես եմ լսել նաև խորհրդարանի քննարկումների ժամանակ, ինչպես ասում են, կես վերան նշվեց, որ իբր կարող են թանգնով բերել, էժանով վաճառել, այդպիսով հարկեր թաքցնել, դա բացառվում է կոնկրետ աճուրդներից գնված մեքենաների պարագայում, կրկնում եմ, պետ եկամուտների կոմիտեն, մասնավորապես հյուսիսային մաքսատուն վարչությունը, որ կատարում են այս բոլոր տրանսպորտային միջոցների մաքսաձեռնությունները, պարզ տեսնում են, թե տվյալ ավտոմեքենան տվյալ աճուրդից ինչ գնով է գնվել, ինչ գնով է տեղափոխվել եւ որքան է կազմում դրա մաքսաձեռնությունը։ Հիմա ասում են գումարի մեքենայի արժեք, բեռնափոխադրման արժեք, մաքսաձեռնման արժեք, եւ այդ ամենին կիրառիվ 1 ու 2 մաքսաձեռնման արժեք, եւ այդ ամենին կիրառիվ 1 ու 2 գործակից, նոր դրանով ձևակերպի վաճառքը ու դրանից հարկեր դուր պետությանը։ Այսինքն եթե պարզ օրինակը բերեմ, եթե կներեք դոլարով նշեմ, հա, գները, եթե մեքենան ձեր վրա նստելու էր իրականում 10,000 դոլար, այժմ պարտադրում են, որ այդ մեքենան ձեր վրա գնորդի մասին է խոսքը, նստի 12,000 դոլար։ Այսինքն մաքսաձեռնություններ ներկրելու գումարը ու մեքենայի աճուրդում արված գնված արժեքը իրար են գումարում, նաև բնապահպանություն այնտեղ կա, տաներ եթե ինչ-որ բան են բացողում, դա ավելացնում։ Այսինքն կոպիտ ասած, չգիտեմ, հա, ժողովրդական լեզվով ասած, մեքենան ձեր վրա նստում է 10,000 դոլար, դուք պետք է 20% նաև բանտակ պետությանը դրանից։ 20% թանկ պիտի վաճառեմ ձեզ, պատկերացնում եք, իսկ ես չեմ ուզում ձեզ այդ մեքենան վաճառեմ ձեզ 20% թանկ։ Սա ինչով է պայմանավորված, գիտենք, որ Ռուսաստանը եւս հարկային փոփոխություններ է իրականացրել Հայաստանից այսպես երկրի տարածքներ մուծվող մեքենաների մասով, կարող է սա կապված լինել դրա հետ եւ ինչու են շտապում այսպես։ Ես բացարձակապես չեմ կապում Հայաստանում ընդունված օրենքի լրացումն ու փոփոխությունը Ռուսաստանի հետ, Ռուսաստանը իր ներքին օրենքներն ունի, իր խնդիրներն ունի, գուցե փորձում է խթանել ռուսական ավտոմեքենաների արտադրությունը, գուցե փորձում է այնպես անել, որ բոլորը Ռուսաստաններում, այսպես ասենք, քշեն Ժիգուլի կամ չինական արտադրության մեքենա, դա իրենց խնդիրն է, սա նրա հետ բացարձակապես կապ չունի, սա ներքին իրացման մասին է խոսքը, հասկանում եք, սիրելի գործընկերներ, եթե դուք ուզում եք ունենալ թարմ տարեթվով ավտոմեքենա, լավ ավտոմեքենա, այս տարբերակը իդեալական աշխատում էր ու համոզված եղեք, որ շուկայականից հաստատ 10-20-30%-ով ավելի էժան ավտոմեքենա եք դուք ունենում, քան կարող եք գնել, այստեղ ընդհանրապես ժամկետների խնդիրն է, սա ներքին շուկայում իրացվող ավտոմեքենաների մասին է խոսքը։ Շահողականության պատճառում չէ ասես։ Չեմ կարող ձեզ հստակ պատասխան տալ, բոլորս ապրում աշխատում ենք մեր հայրենիքում, բոլորս
Harker ենք վճարում, բյուջե ենք ձևավորում, գուցե բյուջեն այս կերպ ավելի բյուջեում ավելի շատ գումար հավաքելու խնդիր էր դրված, բայց եթե այս օրենքը դեկտեմբերի 1-ից կիրառվի, համոզված ասում եմ, որ 2024 թվականին այս ոլորտի բիզնեսից շատ ավելի քիչ գումարներ կմտնեն բյուջե, քան եղել է 2023 թվականին, 2022 թվականին եւ այլն։ Ընկերությունների փակման վտանգ տեսնում եք այս պահին։ Տեսեք, կան ընկերություններ, որ բացառապես ավտոմեքենաների ներկրմամբ են զբաղվում եւ նրանք իսկապես փակելու վտանգի առաջ կանգնեն։ Մեր ընկերությունը ոչ միայն ավտոմեքենաների ներկրմամբ, այլև առասարակ բեռնափոխադրումներով է զբաղվում եւ ներկրում եւ արտահանում։ Մենք հուսով ենք, որ նման վտանգի առաջ չեն կանգնի, բայց ահռելի կորուստները անխուսափելի են եւ հաստատ նաեւ այն քաղաքացիների հետ, ում հետ ունենք այս պահին պայմանագրեր, նրանց հետ խնդիրներ են ունենալու, այսպես ասեմ, հաճախորդները խնդիրներ են ունենալու պետության հետ։ Այս պահին ձեր վնասը որքան կարող են կազմել այս տեսեք, ընկերությունները իրենց եկամուտը հաշվարկում են նույնիսկ անկախ մեքենայի գնից, եթե լավ, ասենք 17-18 թվականի արտադրության փոքր շարժիչով ավտոմեքենայի, որի արժեքը պայմանական ասեմ, աճուրներում $5,000 է, այդտեղ կարող է մի քանի $100 մասին խոս գնալ, բայց եթե թանկարժեք մեքենա է, որի արժեքը, չգիտեմ, $50,000-60,000 է, այդտեղ ինքներդ հաշվեք, թե 20% ինչ կան կլինի։ Բյուջեի քայլեր ասեք, առաջիկայում չեն։ Մենք նախ եւ առաջ արդեն մի քանի ընկերություններ նամակ խնդրանք ենք ուղարկել Հայաստանի Հանրապետության նախագահին, խնդրելով, որպեսզի նա չստորագրի կամ չվավերացնի այս օրենքը, որովհետեւ գիտեք 21-օրյա ժամկետ կա, որը 25-օրյա ժամկետ կա, որը լրանալու է, եթե չեմ սխալվում, դեկտեմբերի 21-ին, նայողություն, դեկտեմբերի 15-ին պետք է լրանա։ Ինչ է ստացվում, դեկտեմբերի 15-ին Հայաստանի Հանրապետության նախագահը կարող է կամ վավերացնել, կամ չվավերացնել, բայց օրենքը կիրառման մեջ է մտնում դեկտեմբերի 1-ից, այստեղ իհարկե կազուս է առաջանում, որի լուծումը ինչ կերպ է տրվելու, չգիտեմ։ Ամենայն դեպս մենք խնդրում ենք և մեր կառավարությանը և նախագահին խտրական վերաբերմունք չդրսևորել մեր նման ընկերությունների և օֆիցիալ դիստրիբյուտորներ ու դիլերներ համարողների միջև, առաջին քայլով սահմանել, եթե գտնում են, որ անպայման պիտի ժողովրդի վրա ավտոմեքենան ավելի թանկ նստի, սահմանել 6-ամսյա ժամկետ, և գոնե այս պահին այս փոփոխությունները չվերաբերեն այն ավտոմեքենաներին, ովքեր օրինակ այսօր են մտնում Հայաստանի Հանրապետություն և մեկ շաբաթվա ընթացքում բնականաբար չեն կարող այդ բոլոր գործընթացներով անցնել և պետական գրանցում ստանալ, ու նաև համոզված եղեք, որ ճանապարհային ոստիկանության բոլոր մասնաճյուղերում, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքներում գործող սարսափելի հերթեր են լինելու, և նաև չեմ պատկերացնում, թե ոստիկանությունը ինչպես է հասցնելու այս բոլոր ավտոմեքենաները գրանցել։ 2020 թվականին, երբ որ մենք մտանք ԵԱՏՄ շուկա, ամբողջությամբ ստեղծվեցին ավտոներկրմամբ և վաճառքով զբաղվող ընկերություններ, որոնք որ մեքենաները ներկրում են և վաճառում են իրենց ուզած գնով, այսինքն իրենց ուզած գինը չի ենթադրում, որ մենք մեքենաները վաճառել ենք վնասով։ Եկամուտ ենք շահույթ ենք հետապնդել ու հարկվել ենք ըստ այդ։ 2022 թվականին այդ ավտոներկրմամբ և վաճառքով զբաղվող ընկերություններից մոտավորապես, եթե չեմ սխալվում, 50-ը եղել են խոշոր հարկատուների, 1000 խոշոր հարկատուների ցանկում նույնիսկ։ Այսինքն մեր ոլորտը ապահովել է բավականին մեծ շահույթ նաև հարկերի տեսքով պետության համար։ Այս տարի փոփոխություններ եղան ԵԱՏՄ շուկայում, հա, մեքենաները, որոնք որ արտահանվում էին, իրենց քանակը բավականին նվազեց, որովհետև Ռուսաստանում, հա, կոնկրետ որ 140 եւ ավել միլիոնանոց շուկա է,
օրենք ընդունեցին ներքին, իրանց ներքին ռուսական, հա, ուտիլ զբորի հետ կապված, այո, օրենք ընդունեցին ու այդ օրենքը մեր գործունեության որոշակի մասը սահմանափակեց, հա, այսինքն կրճատվեց վաճառքը դեպի արտասահման։ Այս պահի դրությամբ նաև մեր կառավարությունը ընդունել է, ներկայացրել ազգային ժողով նախագիծ օրենքում փոփոխություններ կատարելու մասին, հարկային օրենսգրքում փոփոխություններ լրացումներ կատարելու մասին, որով նաև մեզ որպես ներկրմամբ եւ վաճառքով զբաղվող ընկերությունների պարտադրում են, որ մենք պետք է ունենանք կոնկրետ 20% շահույթ։ Իսկեն եթե նվազագույնը, եթե նույնիսկ մենք չենք ունենում այդ 20% շահույթը, իրենք մեզ պարտադրում են հարկային հաշվետվությունները ներկայացնելուց, շահութահարկի տեսքով ներկայացնել այդ սկզբունքը։ Այդ շահույթը ունենանք, չունենանք, պետք է այդ հարկը վճարենք։ Եթե ինքնարժեքը մեքենայի օրինակ ձեր վրա նստում է, այսպես ասած, $10,000, դուք պարտավոր եք նվազագույնը $12,000-ով վաճառել։ Այո, եթե նույնիսկ մենք չենք վաճառում $12,000-ով, հա, դա համարժեք դրամով, մենք $2,000-ին համարժեք դրամի 18%-ը շահութահարկի տեսքով պետք է հարկի տեսքով վճարենք։ Իսկ ինչով են հիմնավորում նախագծի հեղինակները դա։ Ասում են, որ մենք իրականում ունենք այդ շահույթը, բայց չենք հայտարարում, այո։ Հիմա տեսեք, իսկ կոպիտ ասած կհասկացում են, որ մենք այդքան շահույթ ունենք, բայց չենք հայտարարում, այդպես որ խնդրեմ նայեք հավաքված տղեկին, եթե այդքան մեր շահույթ ունենայինք, դա ամեն մեկս չգիտեմ, էլի։ Կզգայք մեզնից, որ այդքան շահույթ ունենք, ասենք ասա։ Հիմա տեսեք, ասում են $2,000, այսինքն օրինակ եմ վերում, 10,000-ից դուրս է գալիս $2,000, 20%-ը ձեր ասած։ Այդ 20%-ից ձեզ ինչ կան են հարկելու, որ դուք հավաքեք 18, այսինքն եթե վերցնենք մեկ թիվ $2,000, 18%-ը $360, ին համարժեք դրա։ Այդ շահութահարկի տեսքով, եթե իրականում մենք վաճառում ենք այդ մեքենան ու վաճառքի գինը $2,000 ավել է իրականում, ուծում ենք համ շահութահարկը, համ ավելացված արժեքի հարկը այս դեպքում։ Կներեք, եթե անգամ խոսենք, իրականում ձեր շահույթը կամ մարժան որքան է կազմում, որովհետև բարձր որ ես կոնկրետ թիվ ես չեմ կարող ասեմ, որովհետև մեքենակա որ դու ներկրում ես, չէ, մեքենակա որ դու ներկրում ես ու վաճառում ես, օրինակ, չգիտեմ, ասենք $150 կամ $200-ին համարժեք դրամ եկամուտ ես ունենում, կա օրինակ ունենում ես $200,000 եկամուտ, կա ունում ես $300,000 եկամուտ։ Եթե չեմ կարող ձեզ ասեմ, այսինքն դուք այսօր ձեր մեքենան տանեք ավտոշուկա, ուզենաք վաճառեք, դուք գիտեք հաստատ ինչ գնով եք վաճառելու ձեր մեքենան։ Ինչ որ մեկը գալու է գինա խոսալու, չէ՞, ձեր հետ դուք համաձայնվելու եք այդ գինի շուրջ, վաճառելու եք ձեր մեքենան, $20,000 եք ուզում ձեր մեքենային դուք շուկայում, գալու է ասելու $18,000 տալիս եմ այդ մեքենայի համար, եղա որ այդ $2,000-ը պակաս շահույթ ունեցած դուք։ Այսինքն ես ներկրող չեմ, բայց շուկայում ծանոթ եմ։ Չէ, ես զուտ օրինակի տեսքով, հա, ձեր ասեմ, էլի տեսեք, պարզե որ մեկ Ամերիկայից օրինակ ներկրված մեքենաները հատկապես խփած վիճակում բավականին ձեռնտու է, ու օրինակ այն մեքենաները, ինչքան որ ես ցանոթ եմ շուկային, այն մեքենաները, որոնք վաճառում են օրինակ $15,000-16,000 արժողությամբ մեր շուկայում, արդեն պատրաստի վիճակում, դրանք ներկրվում են, սարքվում են, մաքսաձեռնվում են, եւ ամբողջ այդ ինտերժեկը կազմում է մոտավորապես 10-11,000-9,000-12,000, այսինքն $3,000-4,000 մարժա ամեն դեպքում տատանում լինում է։ Այնտեղ կարող է դու 16-15-ով վաճառես, բայց մեջ 3000-ը լինում է։ Մենք մի հատ մեքենա չենք ներկրում, մենք ներկրում ենք շատ։ Այսինքն մեր համար, ասենց ասեմ, հատավաճառի տարբերակը չի գործում մեր մոտ, մենք ավելի շատ քանակի հետ կապված, հա, քանակի վրա ենք աշխատում։ Մեր համար առաջնահերթ է նա, որ մենք ներկրենք, վաճառենք, շահույթ ունենանք, ու մեր ազատ գումարներ, ազատ ֆինանսական միջոցներ էլի ստեղծվեն մեր համար, մենք կարողանանք էլի ներգրենք, էլի վաճառենք, էլի շահույթ ունենանք։ Ու ասենք ցիկլը շարունակվում է։ Եթե մենք վերենք մի հատ, երկու հատ դնենք, չգիտեմ, հա, շուկայական գներով սկսենք վաճառել, մեր ներդրումը, մեր ներդրած գումարները բավականին երկար ժամանակ կս ներդրված էլ կմնան, մենք շահույթ չենք ունենա։ Եթե մենք նայում ենք բիզնեսի առումով, բիզնեսի տեսակետից, մեր համար ավելի ձեռնտու է մենք ներկրենք, վաճառենք, քիչ ունենանք շահույթ, բայց անընդհատ այդ ցիկլը ֆռա։ Ճիշտ։
տեսեք դեկտեմբերի 1-ից է օրենքը ուժի մեջ հստակությամբ մտնում, բայց ընդունվել է ազգային ժողովում ամսի 16-ին, այո։ Հիմա տեսեք դեկտեմբերի 1-ից հետո է արդեն գործելու, այսինքն դեկտեմբերի 1-ից հետո պատվիրված մեքենաները, նաև Հայաստան եկող մեքենաների մասին է խոսքը, թե ընդհանրենք հիմա մեքենա կա, օրինակ որ Փոթիում է, մինչև դեկտեմբերի 1-ը դժվար է հասնի։ Ու հենց դեկտեմբերի 2-ին ասա խոսքը գնում է, հա, խոսքը գնում է դեկտեմբերի 1-ից հետո վաճառքին վաճառվող պետական գրանցում ստացող մեքենաների մասին։ Ասացիք, որ արդեն պատվիրված մեքենաներ եք բերում գնորդների, այսինքն պատվեր եք, չէ՞, մենք գնում ենք մեքենան եւ վաճառում ենք, մենք գնում ենք ու վաճառում ենք, այսինքն գնում ենք, լինում են այդ տեղական շուկայից են գնում, արտահանում ենք, շատ դեպքեր եղել են անձամբ իմ ընկերությունը, որ ես ունեցել եմ հաճախորդ Ռուսաստան, որը որ ինձից մեքենա է ուզել, ես շուկայում, հայկական շուկայում, շուկայական արժեքով գնել եմ իմ ընկերությամբ մեքենա ու արտահանել եմ այդ մեքենան։ Հիմա ձեր պահանջը հստակ կձևակերպեք, որն է եւ ումից է պետականությունների մեքենա։ Չէ, օրենքում փոփոխություններ կատարելու մասին նախագիծը ներկայացրել ազգային ժողով կառավարությունը։ Այսինքն այս օրենքի հեղինակը, հա, սկզբնախյուրը կառավարությունն է։ Ինչ ենք մենք հավաքվել կառավարության դիմաց ու փորձում ենք հանդիպել ինչ-որ իրավասով ներկայացուցիչի հետ, ով որ մեր հարցերին կարողանա պատասխանել, որտեղից են ստացել իրանք այդ 20%, այդ ինչ շուկայի ուսումնասիրություն են արել, որ հասկացել են, որ մենք գոնե այդքան, այսինքն այդքան գոնե այդքան, հա, իրաց պատկերացումը պետք է ավելի բարձր թիվ է, ավելի բարձր տոկոս է կազմում, հենց իջացրել են, ասել են դելավ գոնե 20% եկեք ֆիքսենք, որ հաստատ խաղեր չլինի, էլի, հա, հասկացում են, այսինքն որտեղից իրանք այդ թիվը ունեցան, այդ ինչ ուսումնասիրություն են արել այդ շուկայում, որ հասկացան, որ այդ մեքենաներից մենք այդքան շահույթ ունենք, մաքսիմալ շահույթը ինչքան է դեր կատարում, եթե X մեքենա, ընդհանուր sense միջին 15000 դոլարանոց է մեքենան, 150000 դրամ, էլի եմ ասում, 200000 դրամ, 300000 դրամ, նայած ինչ իրավիճակ կլինի, նայած շուկայում այդ պահի դրությամբ այդ մեքենայից քանի հատ կլինի, ինչ պահանջեր կունեն այդ մեքենան այդ պահի դրությամբ, պարզ օրինակ վերեմ, եթե կա մի հատ մեքենա ու 1000 հատ ուզող, պարզ է, այդ թանկ գնով կարող եմ վաճառել, բայց եթե կա 1000 հատ մեքենա ու մի գնորդ, պարզա պետք է իրան այժմ ծախես, որ կասեք այս օրենքի փոփոխությամբ ինչ ռիսկեր են նայում, շուկայական հարաբերությունը կներեք, էլի 1000 անգամ շուկայական հարաբերությունները, հասկանում եք, այստեղ խնդիրը այն չի, որ մենք ինչքան ունեցանք շահույթ, ինչքան չունեցանք շահույթ, այստեղ համանապակում են մեր ազատ շուկայական մրցակցային հարաբերությունները, ծանոթ լինելով մի քիչ շուկային, մի քիչ ուղղակի անհավատալի է թվում, որ 200-300000 դրամի համար կարելի է այս կամ այս գործի մեջ մտնել, որովհետև էլի ասում, օրինակ 8-10000 դոլար ես նստում եմ մեքենան, այդ մեքենաները հիմա շուկայում վաճառվում են 10-16000 դոլար, իսկ եթե ես ասեմ, որ 300 հատ ավտո եմ ներգրել անցած տարի, ես դեռ մտ բազմապատկեք, բազմապատկեցինք, այդ ամենը մեկի առանց մեծի ստացակ, ստացակ մեծի, ի՞նչ կապ ունի դա իմաստը մեծ, որովհետև ես ելի եմ ասում ձեզ, նայեք, դուք նայում եք մի հատի մասով, ես ձեզ ասում եմ, մենք ներկրում ենք շատ, միա չենք ներկրում, մեզ պետքա որ մենք ունենանք ազատ միջոցներ, որ էլի դնենք այդ գործի մեջ, էլի դնենք այդ գործի մեջ, մենք չենք ասում, չենք ուզում շատ լինի, բայց այդ մեքենան մնա փդի փչանա, հա, կանգնի, մեր գումարը քնի տեղ, մենք ասում ենք այժմ ծախենք, որ անընդհատ ծախենք, այժմ ծախենք, որ անընդհատ ծախենք, որ նախագիծը հետ կանչեն, մենք մանր հետ ենք ոնց որ գնում, հոբ ինչ եք պահանջելու կառավարություն ծովորի, ինչ չգիտեմ, օրինակ նախ մեր ամենաառաջին պահանջը մենք երեք ներկայացրել ենք, նաև ու նամակ են գրել երկրի նախագահին, խնդրելով որպեսի ուղարկի, ոչ ոչ թե չստորագրի, այլ որպեսի ուղարկի այս օրենքի փոփոխված, հա, նախագիծ ուղարկի սահմանադրական դատարան, մենք փորձենք հասկանանք ինքը համապատասխանում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը թե ոչ, ինչի համար, որտեղ ստեղ կոնկրետ տարանջատել են ավտոներկրմամբ եւ վաճառքով զբաղվող ընկերություններին եւ դիլեր կամ դիստրիբյուտոր հանդիսացող ընկերություններին, այսինքն դիլերներին եւ դիստրիբյուտորների վրա չի տարածվում այս օրենքի փոփոխությունը, իրանք ինչ գնով կուզենան կներկրեն, ինչ գնով կուզենան կվաճառեն, կուզենան ակցիաներ կանեն, կուզենան նվիրատվություններ կանեն, պաշտոնական ներկայացուցիչների մասին խոսքը, պաշտոնական ներկայացուցիչ դիլեր եւ դիստրիբյուտոր, պաշտոնական, հա, տենց ասենք, հիմա ստեղից էլի դուք չասացիք ձեր պահանջը կոնկրետ որն է, մեր պահանջը, մեր պահանջը այն է, որ մենք հասկանանք, հանդիպենք այն մարդկանց հետ, ովքեր որ այս օրենքի սկզբնախյուրում կանգնած են, օրենքի փոփոխության սկզբնախյուրում, ինչն է եղել խնդիրը, ինչն է եղել պատճառը, որ իրանք
ես փոփոխությունը ներկայացել են ազգային ժողով եւ անցել է պաստորեն երկրորդ ընթերցման ու ներկայացնենք իրենց իրական իրավիճակը ներկայացնենք որ եթե իրենք մտածում են որ մենք իրականում այդ շահույթը ունենք մենք իրենց բացատրենք ապացուցենք հիմնավորենք որ մենք այդ շահույթը չունենք մի ծանրացրեք մեր վրա այդ բեռը ռիսկերի մասին խոսեք այդուհանդերձ նոր փոփոխությունները ռիսկերը չի քննարկվել ոչ չի քննարկվել ռիսկերի մասով ասեմ շուկայում մեքենաների գներ քանկանան որովհետև եթե այդ հարկային բեռը ավելանում է ինքը ուղիղ ուղիղ կերպով անդրադառնալու է նաև վերջնական սպառողին հա այն մարդուն ով որ այդ մեքենան գնելու է որովհետև արդեն պետք է այդ հարկային հարկատեսակները ավելացված, հա? Բարձր արժեքով վաճառենք։ Խոստումների սկիզբը դառնալու է խոսափելու կամ։ Չեմ խորացել այդ դրամը շփատասան դրա։ Ինչո՞ւ դուրս է գալիս, որ իրենք ուզում են ավտոմատ մեքենաներ ցանկանան Հայաստան։ Հա, պաստորեն, հա։ Մի բան ճշտենք, Ռուսաստանի կոմիտետ ուտիլ զբորի որոշումը վերաբերյալ է։ Մենք Ռուսաստանի չխոսենք, որովհետև Ռուսաստանում Ռուսաստանի հետ կապաշի մեր խնդրի հիմա։ Չէ, չէ, բան եմ հարցնում։ Հիմա այդ որոշումից որոշումը ինչքանով ազդել ձեր ընդհանրապես ժանարության վրա եւ մեքենաների վրա։ 60% եւ ավել նվազել է։ Այսինքն հիմա հիմնականում ձեր շուկան սպառման շուկան դառնում է Հայաստանը տեղական շուկան։ Այո, այո։ Օրինակ ԵԱՏՄ այլ երկրներ, Բելարուս, Ղազախստան, չէ՞ կուղարկում։ Եթե լինի պատվեր, կուղարկենք։ Եթե լինի գնորդ, կուղարկենք։ Իսկ ինչ է։ Հա, լինում է։ Հնարավոր է իջնել մեքենաների գները։ Ինչից իջնեն, որ հարկային բեռը շատանում է, չէ, հնարավոր չի։ Այս Ռուսաստանի փոփոխություններից հետո։ Արդեն իջել են։ Իջել են։ Հա, արդեն իջել են։ Մեր մասին չի խոսքը, մենք վաճառում ենք, ասում եմ ձեզ, մերը հատավաճառ չի։ Մենք շատ ենք վաճառում, մերը։ Հիմա դուք եք վաճառում, եթե Ռուսաստան չէ կարողանում։ Մենք Հայաստանի մեջ ենք վաճառում, մենք այն ժամանակ էլ ենք Հայաստանի մեջ վաճառում, եթե լինում էր պատվեր կամ մեր ներկայացած մեքենաները, մեր ունեցած մեքենաներից ուզում էին Ռուսաստանից, նաև ուղարկում ենք Ռուսաստան։ Այսպես չեն ուզում, փորձում ենք ադապտացվենք այս իրողության հետ, բայց եթե այս ադապտացիայի փուլում, հա, որ ասենք այդ մեծ շուկան մենք փաստացի կորցրել ենք, մի հատ էլ հայկական շուկայի վրա է ասենց ծանրանում հարկային բեռը, փաստորեն համընդեղից է գալիս մեր վնասը, չաշխատած գումարները, համընդեղից է գալիս։ Այս պարագայում լավ կներ մեր կառավարությունը մի հատ ինչ-որ մի հատ աշխատանքային խումբ ստեղծեր, հանդիպեր ներկրողների հետ, փորձային հասկանային որտեղ, որ մասում, որ ոլորտում, հարկայինում կլինի, մաքսայինում կլինի, անցած տարվա խնդիրը, այս տարվա սկզբի խնդիրը չմոռանանք, էլի, որ մաքսայինում մեքենաների կայանման տեղ չլինելու պատճառով ներկրող ընկերությունները ինչ 100,000-ավոր դոլարների վնասներ կրեցին։